2018 թվականի սեպտեմբերի 9-ին Խնածախում խոշոր հրդեհի պատճառով 4 ընտանիք մնաց առանց տանիք, կրակի բաժին դարձան 2 բնակելիներ։ Աղետից հետո բնակիչներին օգնելու պատրաստակամություն հայտնողների թվում էր նաև Արմեն Խաչատրյանը, որն այժմ ազգային ժողովի պատգամավոր է։ Վերջերս նա գտնվում էր Կապանում, առիթն օգտագործելով փորձեցինք պարզել, թե այս ամիսների ընթացքում ինչ է հասցրել անել այդ նպատակով։ Բարերարներ կան, որոնք վստահում են եւ փորձում են օգնել այդ երկու բնակիչներին, եւ նրանք գարնան սկսվելուց հետո կտրամադրեն ամբողջ շինանյութը, տանկ կառուցման շինանյութը, եւ արդեն գործողությունների պլան պետք է մշակենք, երբ ինչքան շինանյութ տրամադրվի, ոնց տրամադրվի եւ արդյոք իրենք պատրաստ են այդ շինանյութը ստանալուն պես սկսեն շինարարական աշխատանքներ, այստեղ եւս խնդիր կա։ Կառավարության ծրագիրը քննադատությունների թիրախ դարձավ, փաստաթուղթը պետք է ների շարքի, չկան հստակ մեխանիզմներ, ինչպես են իրագործվելու այդտեղ ամրագրված դրույթները։ Իսկ ինչ դիրքորոշում ունի Արմեն Խաչատրյանը։ Քանի որ սա ծրագիր է եւ հայեցակարգային փաստաթուղթ է, նա շատ ամփոփ է եւ բովանդակալից։ Իսկ այդ մեխանիզմները իրականացման արդեն կբխեն այս ծրագրից եւ իհարկե հանրային քննարկումների կներկայացվեն եւ կհրապարակվեն այդ մեխանիզմները։ Ազգային ժողովում կան համապատասխան հանձնաժողովներ, համապատասխան մասնագետներ եւ յուրաքանչյուրը իր մասով բավականին մանրազնին ուսումնասիրել այդ փաստաթուղթը։ Եվ մենք բոլոր մեր առարկությունները, առաջարկությունները, ամեն ինչը արդեն արվել եւ փաստաթուղթը Ես կոնկրետ առարկություններ եւ առաջարկություններ չեմ ներկայացրել, քանի որ այդ փաստաթղթի մեջ այն ամենը, ինչը մենք տեսնում ենք, հնարավոր է իրականացնել եւ անհրաժեշտ, այդ ամենը կար։ Ազգային ժողովը օրենսդիր մարմին լինելուց բացի ունի նաեւ վերահսկող գործառույթ, ինչպես է պատկերացնում այդ գործառույթը իմ քայլախմբակցության պատգամավորը։ Ես պետք է տեղում ծանոթանամ, հասկանամ իրավիճակը, որպեսզի կարողանամ իրականացնել նաև վերահսկողական մեր գործառույթը։ Արմեն Խաչատրյանը վստահեցրեց, որ մարզի հիմնախնդիրների վերաբերյալ առաջիկայում հանդես կգա օրենսդրական նախաձեռնություններով, թե խոսքն հատկապես որ ոլորտներին է վերաբերում, պատգամավորը չցանկացավ բացել փակագծերը։